Ողջունում ենք սիրելիներ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով այս հրաշալի օրվա համար շնորհակալ ենք Աստծուց, որ առիթ ունենք կիսվելու այն խոսքով, որ Աստված դրել է մեր սրտի, մեր հոգու մեջ, մեր հորդորն է, մեր մխիթարությունն է, մեր քաջալելանքն է մեր սիրելիներին, մեր քույրերին ու եղբայրներին ասելու այն, ինչ որ Աստված խոստացել է, որ պիտի տա մեզ ժառանգելու այն անթարան պսակը, որ պահված է մեր բոլորի համար։ Սիրելիներ, ուզում եմ կարդանք 1 Պետրոսի առաջի թուղթ 3-րդ համարից, որում գրված է. «Օրհնյալ է Աստված և մեր Հայրը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի, որ իր առատ ողորմությամբ մեզ վերստին ծնեց կենդանի հույսի համար մեռելներից Հիսուս Քրիստոսի հարությամբ, այն անեղծ, անարատ ու անթարամ ժառանգության համար, որ երկնքում պահված է ձեզ համար, որ Աստծո զորությամբ հավատքով պահպանվում եք փրկության համար, որ պատրաստ է հայտնվելու վերջին ժամին»։ Սիրելիներ, մեր օրերում մենք առնչվում ենք շատ խնդիրների եւ բայց տիրոշ խոստումները մեր կյանքի մեջ այո եւ ամեն են եւ անբեկանելի են տիրոշ խոստումները։ Մենք նայենք Աբրահամի կյանքին, թե Աստված 100 տարեկանում եւ միչեւ դա ինչ խոստացավ նրան։ Աստված նրան իր հայրական տնից հանեց, իր հարմարավետությունից հանեց եւ տարավ միտեղ, որ Աբրահամը չգիտեր ուր էր գնում, բայց նա տիրոշ խոստումին վստահելով դուրս եկավ իր հայրական տնից եւ նա 100 տարեկանում, չնայելով իր մարմնի տկարությանը եւ իր սերմի ընդունելուն, նա տիրոջից խոստում ստացավ, որ պիտի ժառանգ ունենա եւ այդ ժառանգը պիտի իրանից ծնվի, իր երանքից պիտի դուրս գա։ Ես ունեմ խոսք այսօր քո համար, ես ունեմ քաջալերական խոսք, որ Աստված մեզ հետ է եւ մենք ոչ մի կարիք պիտի չունենանք։ Եվ այսօր սիրելիներ, այդ խոստումը, որ մենք այսօր բռնենք ամուր եւ տիրոջը վստահենք, որովհետեւ խոստում կա, որ մենք պիտի ապավինենք, մենք պիտի դրա դիմաց ինչ-որ բան անենք Աստծո համար։ Եվ դա խոստումով մի պատվիրանա, որն ասում է՝ «Պատվիր քո հորն ու մորը, որ երկար լինի քո օրերը երկրի վրա»։ Նաեւ մենք այսօր շատ խնդիրների մեջ ենք, շատ դժվարությունների միջով ենք անցնում, բայց Տերը ասեց, որ մենք ես ձեր հետ կլինեմ մինչև աշխարհի վաղճանը։ Դրա համար մենք պետք է անհոգ ու անտարբեր չլինենք մեր կոչման մեջ։ Մենք պետք է տարածենք Աստծո խոսքը, որ Տիզ Հիսուս, երբ որ գա, նա մեզ հանձնարարության մեջ գտնելուց գտնի։ Մենք այդ հանձնարարությունը պետք է կատարենք 100%-ով, որովհետև նրա խոսքը անբեկանելի է, մենք պիտի հնազանդվենք առանց պայմանի, որովհետև հավատքի կյանքը դա մի կյանք է, որ դու պետք է զոհաբերես շատ բաներ քո կյանքի մեջ, որովհետև Աստված իր լավագույնն է տվել մեզ ունենալու համար։ Մենք էլ պետք է մեր լավագույնը տանք, մեր ժամանակը, մեր ընդունակությունը, մեր տունը, մեր ֆինանսները, մեր հնարավորությունները, այո, մեր հնարավորությունները սահմանափակ են, բայց Տիրոջ հնարավորությունները մեծ են, անսահման են։ Եվ նրա խոստումները, նաև իր աշակերտներին տված խոսքում Հովհանեսի ավետարան 14-րդ գլուխ առաջի համարում ասես նա. «Ձեր սրտերը թող չխռովեն, Աստծուն հավատացեք և ինձ հավատացեք, ես գնում եմ ձեր համար տեղ պատրաստելու, և երբ որ գնամ, կվերադառնամ և ձեզ կառնեմ ինձ մոտ»։ Մենք այսօր, սիրելիներ, մեր խոսքն է, որ մենք քաջ լինենք, համարձակ լինենք և չտրվենք ոչ մի ալեկոծության, ոչ մի փոթորկի, որտև Տերը մեր փոթորիկները հանդարտեցրել է։ Տերը եկավ մեր նավակի մեջ և հանդարտեցրեց ամեն փոթորիկները։ Եվ այսօր այս խավար ու փուճ աշխարհի մեջ մենք ունենք խոսք, որը մեզ պահում և մեզ ուժ ու զորություն է տալի, և դա Տիրոջ խոսքն է։ Ինչպես Պողոսն ասում է, Աստծո խոսքը երբեք չի կապվում։ Կարող է ժամանակ գա, որ մենք անգամ հնարավորություն չունենանք ինչպես հիմա հավաքվելու, հառաբանելու ֆիզիկական ձևով, բայց այդ փառաբանությունը ոչ ոք չի կարող մեր միջից հանել, ոչ ոք չի կարող մեզ ստիպել, որ մենք չփառաբանենք Տիրոջը, որովհետև գալու է ժամանակ, որ ոչ մի հնարավորություն չի լինելու, բայց Աստծո խոսքը ամեն օրերի մեջ մեզ ունի խոստում, որ մենք այդ խոստմանը հավատալով և վստահելով Աստծո հավիտենական զորության, Աստծո հավիտենական հույսին
պիտի մտնենք երկինք ու ժառանգենք այն անթարան պսակը, որ պատրաստված է մեզ համար։ Երանելի հույսին, որ Պողոսն ասում է, որից վեր մեծ ուրախություն ավելի չկա, քան որ մեր անունները գրված են կյանքի գրքի մեջ, սիրելիներ, երկինքն ու երկիրը կանցնեն, բայց Տիրոջ խոսքերը չեն անցնի։ Եվ մենք այսօր Աստծուն փառք ենք տալի այս հնարավորության համար, որ մենք առիթ ունենք մեր սրտի խոսքը փոխանցելու մեր սիրելիներին, որտև Տերն ասեց Մաթեոսի ավետարանի 28-րդ գլխում. Այն ինչ որ ես ձեզ պատվիրեցի, պահեք, և այսուհետև ես ձեր հետ եմ մինչև աշխարհի վախճանը։ Տերը մեզ խոստում ա տվել, սիրելիներ, Տերը մեզ իշխանություն ա տվել, որ դժոխքի դռները չի կարող քանդել, ոչնչացնել։ Աստված այսօր եկեղեցուն իշխանություն ա տվել։ Այն ինչ որ ասես կապեք, երկրի վրա կապված կլինի, ինչ որ արձակեք, երկնքում արձակված կլինի։ Շնորհակալ ենք, սիրելի Տեր, այս հրաշալի խոստմանդ համար, որ դու ունես բոլորիս համար, Տեր։ Քո խոստումները, Տեր, մեզ կյանք են տալիս, քո խոստումները մեզ քայլել են տալիս, քո խոստումները մեզ առաջ են տանում, մղում են դեպի հավիտենական կյանքին, Տեր։ Սիրելիս, երանելի մարդ ես, երբ որ դու Աստծո խոստումները հավատում ես, որ կիրականանա քո կյանքի մեջ, ինչպես Աբրահամի կյանքի մեջ կատարվեց, ինչպես մնացած հավատքի վկաների մեջ, ինչպես այն տերրատես կնոջ կյանքի մեջ, որ աս իր մտքում հավատում էր, միայն նրա հանդերձի ծայրին դիպչեմ և ես կբժշկվեմ։ Շատ խոստումներ ուղղակի ժամանակի առումով չեն կատարվում, որտեղ մենք շտապում ենք, և այդ շտապելով Տիրոջ սարքածը քանդում ենք ուղղակի։ Ինչպես Աբրահամի կյանքում, նրա ծառայի, Սարայի Հագարի կյանքում եղավ, երբ որ նրա մտավ Աբրահամի մոտ, և Տիրոջ խոստումը նրա կյանքում երկարեց։ Բայց սիրելիներ, շնորհակալություն Աստծուն ամեն բանի համար, ամեն բանի համար, որ նա խոստացավ, որ եթե հավատակ Տիրոջ փառքը կտեսնեք, ինչպես եղավ Ղազարոսի հարության ժամանակ, Աստված մեռելներ տվող, մեռելներին հարություն տվող Աստված ա, սիրելիս, և նա կարող է նաև այսօր քո երազանքներին, մեռած երազանքներին, մեռած նպատակների հարություն տա, որտև նա է հարուցյալ ու փրկիչ Քրիստոսը։ Հույները իմաստություն են խնդրում և հրյաները նշան են խնդրում, մենք էլ քարոզում ենք խաչյալ և հարուցյալ Քրիստոսին։ Շնորհակալություն Տիրոջից իր խոստման համար և իր խոսքի համար, որ այո և ամեն է։ Ես շնորհակալություն եմ հայտնում այս հնարավորությանը համար, որ առիթ ունենք բաժնեկցելու Տիրոջ խոսքից և խոստումներից։ Այնքան շատ ա խոստումները, բացի այն, որ կա, որ Աստվածաշնչում այդ խոստումները, նաև մենք ունենք նաև անձնական խոստումներ, որ առել ենք Տիրոջից, և դա մեզ ուժ ա տալի և մեզ մղում ա դեպի առաջ, որպեսզի մենք նայենք անտեսանելին տեսանողի պես, որտև սա է հավատքը, հավատքը երևացող բաները չի, հավատքը չերևացողն ա, իրական ա, բայց նա չի երևում, խոստումն էլ դրանց նման մի բան է։ Եվ միջև հայտնություն Տերը խոսում ա խոստման մասին, և վերջի հայտնության մեջ ասում ա, ով որ հաղթի կնստի իմ աթոռին, և կուտի այն մանանայից, որ պահել են նրա համար։ Բայց մենք պետք ա հասկանանք մի բան, որ խոստումը կատարվում ա հավատացողի կյանքում, որովհետև չհավատացողը թող չկարծի, որ ինչ-որ բան կառնի Տիրոջից։ Սիրելիներ, փառք Տիրոջ է հրաշալի հնարավորության համար։ Մենք ինչ էլ որ անենք, ինչ էլ որ չանենք, Տերը արդեն ամեն բան արել ա, մեզ ուղղակի մնում ա հավատալ և հուսալ նրան։ Իմ քաջալերանքն ա, որ մենք լինենք այս օրերի մեջ և բոլոր օրերի մեջ աղոթքի, ընթերցանության, ծոմի և մաքրման մեջ, որովհետև երբ որ Տերը գա, մենք պիտի սրբվենք, մենք տակավին հիմա չգիտենք ինչպիսին ենք, բայց երբ որ նա գա, մենք նրա նման ենք լինելու։ Թող Աստծո շնորհքը, Սուրբ Հոգու հաղորդությունը և Հիսուս Քրիստոսի սերը բոլորիս հետ լինի, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։